Nach ընդհանրապես այդպիսի ավանդույթ կա եւ ոստիկանությունում եւ ազգային անվտանգության ծառայությունում, եթե որևէ մեկը նշանակվում է տնօրեն կամ պետի, տնօրենի կամ պետի ժամանակավոր պաշտոնակատար, ասենք լինելով որտեղ տեղակալները կարող նշանակել, իրենք սովորաբար այդ պաշտոնակատար լինելու ընթացքում նստում են, աշխատում են իրենց տեղակալի աշխատասենյակ։ Երբ որ ես Էդուարդ Մարտիրոսյանի եւ Արման Սարգսյանի նշանակել եմ համապատասխան ազգային անվտանգության ծառայության տնօրենի պատասխանատվությունները ժամանակավորապես կատարող եւ ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատար, ես ինքս անձամբ երկուսին էլ ուղեկցել եմ ազգային անվտանգության ծառայության տնօրենի աշխատասենյակ, դուրը բացել եմ, ուղեկցել եմ եւ ասել եմ, որ դուք աշխատեք այստեղից, եւ պարոն Սարգսյանի ոստիկանության պետի աշխատասենյակից, եւ ասել եմ, թե ինչու եմ այդպես վարում։ Ես ասել եմ, որ ձեզ ժամանակավոր պաշտոնակատար նշանակելով ես հիմա չեմ գնալու այլ թեկնածու փնտրելու։ Այսինքն ես ասել եմ, ես իմ բաժին որոշումը կայացրել եմ։ Հիմա դուք առաջիկա օրենքով սահմանված 6 ամսվա աշխատանքի ընթացքում պետք է կայացնեք ձեր բաժին որոշումը։ Եվ նաև մյուս հարցերի համատեքստում ես ուզում եմ արձանագրել, որ այսօր Հայաստանի Հանրապետության ոստիկանության համակարգի, ազգային անվտանգության համակարգի եւ վարչապետի միջեւ կա լիարժեք փոխադարձ վստահություն։ Սա շատ կարեւոր է, բայց սա չի նշանակում, թե ինչը չի նշանակում, թե այդ համակարգերում չեն կարող լինել պաշտոնյաներ, որոնք ամենատարբեր երևույթների մեջ ներքաշված կլինեն եւ ներգրավված կլինեն։ Այսինքն այս պայմանը չի փոխվել եւ դա պատճառը, որ այս այդ կարգավիճակում իրենք լիարժեք աշխատում են։ Հա, ոստիկանությունում մենք նախ մասշտաբային ռազմավարական բարեփոխումներ ենք սկսում, ազգային անվտանգության ծառայությունում մասշտաբային բարեփոխումներ ենք սկսում եւ այդ երկու բարեփոխումների արդյունքում եւ ոստիկանությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը միաժեք դառնալու են շատ ավելի ուժեղ, շատ ավելի պրոֆեսիոնալ փառուստներ եւ դառնալու են իրավապահի ժողովրդավարական իրավապահի հենասյուներ, ժողովրդավարական իրավապահի հենասյուներ։ Իսկ նկատում եմ այդ պայմանը, ի՞նչ ձեր պայմանը, երբ որ դրել եք, այսինքն արդարացուն են իրենց։ Ժամկետը դեռ չի լրացել։ Այս պայդրությամբ այո, այո, արդարացրել եմ, բայց ուզում եմ ճիշտ հասկանաք, այդ չի նշանակում, որ ես համարում եմ ոստիկանության կամ ազգային անվտանգության ծառայության աշխատանքը անթեր։ Ես արձանագրում եմ, մինչև մարտ ամիս այդ կարգավիճակում լինելու ժամանակ կա եւ այդ ժամկետում որոշումներ անհրաժեշտ է կայացնել ըստ բանդապության։ Առաջ հարցում սահմանական դատանի շուրջ տեսված իրավիճակի մասին որն է։ Հիմա 100 փաստ սահմանադրական դատանի մասին չեք կարտակի, ընդամենը 2 կամ 3 փաստ։ Փաստ համար առաջ Հայաստանի Հանրապետության սահմանադրության նախատեսված սահմանադրական դատարան մենք այսօր չունենք։ Եվ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը նախատեսում է, որ սահմանադրական դատարանի նախագահին պետք է ընտրի սահմանադրական դատարանը իր կազմից, բայց այսօր մենք ունենք ազգային ժողովի կողմից ընտրված սահմանադրական դատարան, եւ հիմա պարզվեց, որ ազգային ժողովի կողմից սահմանադրական դատարանի նախագահ ըստ
պաշտոնապես առաջադրված մեղադրանքի ընտրվել է պաշտոնական կեղծիքի արդյունքը։ Եթե մենք չենք կարող այս իրավիճակը ուղղակի նայել ասել դե լավ, մի թեթև կեղծիք են արել, մի միջև 2035 թիվը Հայաստանի Հանրապետության, այսինքն 2015 թվին այդ սահմանադրական կարգավորումը ընդունվելը, դե յուրե արձանագրվել է, որ ընդունվել։ Բայց միջև 2035 թվականը այդ կարգավորումը չի գործել։ Ինչը նշանակում է, որ գործնականում երբեք չի գործել։ Եվ դա տեղի է ունեցել կամ տեղի չի ունենալու, որտեղ տեղի ունեցել պաշտոնական կեղծիք։ Այդ պաշտոնական կեղծիքի արդյունքում օկուպացվել է սահմանադրական դատարանը մի անձի կողմից և մի խմբի կողմից։ Եվ այդ խումբը Հայաստանի նախկին կոռումպացված իշխանությունը։ Ձեր կարծիքով մենք անտարբեր ուղղակի դիտորդի կարգավիճակով պետք է հետևենք այս ամենին։ Ինչ եք անելու։ Ինչ որ պետք է անել, անել։ Քայլին հստակ հաջողություն կանեմ, բան բաշխում։ Որովհետև այսօր ես գիտեք, հիմա այսօր տեսեք, օրինակ սահմանադրական դատարանի նախագահը գործող ասում է, որ սահմանադրական այս խոսելով այս վաղ կենսաթոշակի մասին, օրենքի մասին, ասում է սահմանադրական և ընդհանրապես սահմանադրական դատարանի անդամների մասին, ասում է, նրանք հերոս մարդիկ են, բանա դուխ ա տալիս էլի, նրանք հերոս մարդիկ, ես ուզում եմ հասկանալ, այդ ում դեմ պայքարի, հանուն ինչի պայքարում են նրանք հերոս, սեփական ժողովրդի դեմ պայքարի հերոսներ, սեփական ժողովրդի դեմ պայքարի հերոսներ, պատկերացնում եք, այդ ում դեմ ա պայքարում սահմանադրական դատարանը, հանուն ինչի, հանուն Հայաստանում իրավական ժողովրդավարական պետության, լուրջ, բայց 2013 թվականի նախագահական ընտրությունները, բայց Հայաստանի բոլոր ժամանակների կեղծված խորհրդարանական ընտրությունները, բայց 96 թվականի կեղծված նախագահական ընտրությունները, բայց 98 թվականի կեղծված նախագահական ընտրությունները, բայց 2003 թվականի կեղծված նախագահական ընտրությունները, բայց 2008 թվականի կեղծված նախագահական ընտրությունները, հանուն ընտրակեղծիքների մղվող պայքարի հերոսի կոչումա շնորհում սահմանադրական դատարանի նախագահը։ Բայց մենք ինչ ենք ասում, ասում ենք սահմանադրական դատարանի հարգելի անդամներ, խնդրում ենք ձեզ, խնդրում ենք, մի պայքարեք սեփական ժողովրդի և սեփական երկրի դեմ և սեփական երկրի ապագայի դեմ, մի դարձեք հիբրիդային հեղաշրջման երազանքով ապրող արտաքին և ներքին ուժերի ֆորպոստ։ Ես ենք ասում ընդամենը։ Հիմա ես փուլում, մենք այդպիսի խնդրանքով հանդես են եկել դիմելով սահմանադրական դատարանի հարգելի անդամները։ Եվ հարուցված է քրեական գործ սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնը օկուպացնելու դեպքի առիթով։ Հիմա այդ հարցերը, որ տալիս եք, հա, այն բանի կինոներում հոլիվուդյան տենց կադրեր կա, որ սենց վերցնում են մարդկանց նկարներ ու սենց պատին ըստ դերակատարությունների կպցնում են։ Հիմա որ հարցերը տալիս եք, անունները տալիս եք, նա տենց թուղթ վերցրեք և մարդկանց նկարները և նրանց գործողությունները, հայտարարությունները սխեմավորեք, ձեզ հայտի մարդկանց և ձեզ համար վիզուալ ամեն ինչ պարզ է, մինչև մա տենց լրատվա, ոչ մի լրատվա միջով չի արել, չէ՞ դա։ Բարեք շատ հետաքրքիր մի ուտք ստանում։ Ակալցենք։